Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես գիտեք, Հայաստանի խորհրդարանի պատվիրակությունը արդեն 5 աշխատանքային օր է աշխատում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ամառային նստաշրջանում, և ես ուղղակի որոշեցի մի փոքր տեղեկատվություն տրամադրել, թե ինչով ենք այստեղ զբաղված։ Պետք է նշեմ, որ երկու թեմաներ կան, որ մեր բոլորի ելույթներում ըստեղության արծարծվել են։ Առաջինը դա Հայաստանում տեղի ունեցող թավշյա հեղափոխության արդյունքներն են, որովհետև կար այստեղ շատ լավ մեծ լարում նախորդ միստի ժամանակ, երբ որ ամբողջ պատվիրակությունը ուղղակի շատ արագ լքեց Ստրասբուրգը և եկավ Հայաստան, և այստեղ բազմաթիվ հանդիպումներ եմ ես ունեցել, տեղեկացրել, թե ինչ պրոցեսներ են ընթանում հիմնականում ընտրական օրենսդրության փոփոխության հետ կապված, կուսակցությունների մասին օրենքի փոփոխության հետ կապված, և նոր արտահերթ ընտրություններ կազմակերպելու բոլոր քաղաքական ուժերի համար հավասար պայմաններ ստեղծելու, պայմաններում ընտրություններ անցկացնելու մասին է հիմնական այստեղ եղած խոսակցությունը, և նաև խոսում ենք մեր պարտավորությունների մասին, թե ինչ պարտավորություններ ունենք և այդ պարտավորությունները, որ բոլորը պետք է պահպանվեն։ Այսինքն առաջինը հետհեղափոխական Հայաստանի մասին քննարկումներն են, և երկրորդը դա հայ-ադրբեջանական սահմանին և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության և Ադրբեջանի շփման գծում եղած կուտակումները և լարվածությունն է, որի մասին մենք այստեղ մանրամասն բարձրաձայնել ենք, մանրամասն տեղեկացրել ենք։ Ես իմ ելույթում անդրադարձ եմ կատարել ապրիլյան պատերազմին, որ աշխարհի թողտվությամբ և այնուհետև Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական հանցագործություններից հետո որևէ պատժի չարժանացավ ադրբեջանական կողմը, չնայած մարդու իրավունքների եվրոպական դատարանում, գիտեք, գլխատումների գործերով մենք գործեր ունենք, արդեն ավարտված է կոմունիկացիաները, և եվրոպական դատարանը պետք է վճիռ ներկայացնի այս գործերով, բայց ամեն դեպքում միջազգային իրավունքի համատեքստում Եվրոպայի խորհրդից դուրս Ադրբեջանը որևէ դեռևս սանկցիայի չի ենթարկվել, եթե ինչ որ սանկցիա ենթարկվի ապրիլյան պատերազմի համար, դա լինելու է ապրիլյան պատերազմի գործը մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այսինքն այս խնդիրը մենք այստեղ բացացրել ենք, և ասել ենք, որ կոնկրետ ես իմ ելույթում նշել եմ, որ այդ հանցագործության համար չպատժվելու արդյունքում Ադրբեջանը նորից շարունակում է սահմանային լարում ձևավորել, ուժեր կուտակել, որը հղի է նոր խնդիրներով։ Ես չեմ ուզում մատատեսական նոտայով խոսեմ, բայց լուրջ խնդիր է դա, և ես կարծում եմ, որ եթե վաղը մյուս օրը սահմանային որևէ խնդիր լինի, մենք գոնե այստեղ բարձրաձայնել ենք, միջազգային հանրությանը նախապատրաստել ենք, որ Ադրբեջանը չի բացառվում, որ պատրաստվում է նոր հանցագործության, նոր արկածախնդրության, և հիմնական աշխատանքը նաև այս ուղղությամբ ենք այստեղ տարել ադրբեջանական կողմի սանձազերծելու իմաստով։ Եթե շատերը ասում են, ում է պետք, եթե նրանք ուզենան հարցակվել, թքած կունենան այս կառույցի վրա կամ մյուս միջազգային կառույցների վրա, ես պետք է ասեմ, որ պետք չէ որևէ կերպ թերագնահատել որևէ միջազգային ինստիտուտ, որևէ միջազգային մարմին, խորհրդարանական դիվանագիտության հարթակ, թե այլ դիվանագիտության հարթակներ, որովհետև վերջին հաշվով այստեղ է, որ ձևավորվում է այսպես կոչված soft law, այսինքն փափուկ իրավունքը, և այստեղ ընդունվող բանաձևերի արդյունքներով է, որ վաղը մյուս օրը ինչ-որ ավելի պարտադիր փաստաթղթեր են ընդունվում Հայաստանի դեմ կամ Ադրբեջանի դեմ կամ մեկ այլ երկրի դեմ։ Մնացած մասով պետք է ասեմ, որ խորհրդաժողովը էլի քննարկում էր ուկրաինական խնդիրը, Ռուսաստանի խորհրդարանականներին այստեղ վերադարձնելու խնդիրը, գիտեք, Ռուսաստանի Դաշնությունը 36 միլիոն եվրո պարտք ունի Եվրոպայի խորհրդին, քանի որ ռուսական պատվիրակությունը չի մասնակցում այս նիստերին կիրառված սանկցիաների արդյունքում, նրանք չեն վճարում իրենց անդամավճարը, որի արդյունքում կազմակերպությունը մեծ խնդիրների առաջ է կանգնել և շատ դուրս կրճատումներ են այստեղ։ Այսինքն ճգնաժամային խնդիրներ կան, որը հիմնական օրակարգային հարցեր են, ամենօրյա ռեժիմով քննարկման առարկա այստեղ դառնում։ Կարծում եմ այսքանը, քիչ առաջ նաև մշակութային ժառանգության մասին քննարկում կար, նաև մեր պատվիրակները խոսեցին ջուղայի
խաչքարերի եւ ընդհանրապես հայկական մշակութային օջախների բնաջնջման մասին Ադրբեջանի կողմից եւ նաեւ հիմա սպասվում է ադրբեջանական ելույթներն ի պատասխան մեր պատվիրակության ելույթներին, սակայն պետք է ասեմ, որ արդեն ուփատոր է եւ դրանից բխող իր հետեւանքներով շատ քիչ մարդ է մնացել արդեն այստեղ եւ բոլորը պատրաստվում են վերադառնալ հայրենիք եւ ինչպես նաեւ մենք վաղը առավոտյան մենք նույնպես սկսենք մեր ճանապարհորդությունը դեպի Հայաստան, դեպի մեր երկիր, որտեղ շարունակենք մեր աշխատանքը, մեր ծառայությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Կարծում եմ այսքանը, եւ եթե հարցեր լինեն, գրեք, սիրով պատասխանենք եւ միջազգային քաղաքականությունից վերադառնանք Հայաստանի մեր քաղաքական կյանք։ Եվ հուլիսի 4-ին սպասվում է խորհրդանանում ընտրական օրենսգրքի քննարկումների խորհրդանական խմբի հանդիպումը, ես դրան եմ նախապատրաստվում։ Եվ կհանդիպենք Հայաստան։ Շնորհակալություն, լավ մնացեք եւ մինչ հանդիպում կապի մեջ։